Հաստավեքի նորագույնները հնարավոր է կանխարգել ճիշտ ժամանակին էնդոսկոպիկ ծառայության դիմելու, այսինքն կոլոնոսկոպիայի համար։ Կոլոնոսկոպիայի մախապատրաստելու համար կամ անհրաժեշտ է կանխավ դիմել էնդոսկոպիկ ծառայություն, վերցնել հարմար ժամ և աղիները նախապատրաստել։ Աղիների նախապատրաստումը լավ նախապատրաստումը շատ կարևոր է աղիքի ճիշտ հետազոտության համար։ Եվ երկրորդ ամենակարևոր պայմանը հաստավեքի հետազոտման ժամանակ հայտնաբերված բոլոր էպիթելիար նորագույնները կամ պոլիպները միանգամից հեռացվի էնդոսկոպիկ տարբերակով, որպեսզի դրանք հետագայում չվերածվեն քաղցկեղի։ Կոլոնոսկոպիան ընդամենը 20-25 րոպե տևողությամբ հետազոտություն է, որի ընթացքում հայտնաբերվում է հաստ աղիքում բոլոր օրգանական փոփոխությունները, և ամբողջ աշխարհում կոլոնոսկոպիան համարվում է հաստ աղիքի հետազոտման ոսկե ստանդարտ։ Եթե ունենք գենետիկ ծանրաբեռնվածություն, կոլորեկտոր քաղցկեղի համար պետք է դիմել 40 տարեկանին։ Եթե չկա գենետիկ ծանրաբեռնվածություն, անկախ սեռից, անհրաժեշտ է դիմել 45 տարեկանում կոլոնոսկոպիայի։